Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր ուզում եմ միասին գործենք նման փափուճ մինչև 6 ամսեկանի համար։ Փափուճը գործել եմ նման թելով, թելը ակրիլ է, ասեմ 50 գրամը 133 մետր, նախատեսված է 3.5-ից 4.5-ի համար, բայց մենք հիմա կգործենք 3-րդ համարի շուղով, այսպես պարտադիր չի դուքել ունենաք կլոր շուղ, պարզապես ես 3-րդ համարի շուղ չունեմ, դրա համար սրանով պետք է գործեմ, մեզ հարկով ռասեղ և մկրատ։ Ուրեմն նորացնի համար պետք է գործվածքը սկսում ենք ռեզինկայից, այստեղ ես անեմ դրել, ուրեմն ասկին այսպես է լինում, այստեղ կարում ենք, ինչև այստեղ, մեզ հարկավոր է նորացնի այս ռազմերի համար հավաքել 34 օղակ, հետո պետք է ավելացնենք, քանի որ այստեղ արդեն ավելացումներ են գնում, այստեղ մենք ավելացնում ենք, սրանք ամբողջը ավելացված է։ Ուրեմն հավաքում ենք 2 շուղի վրա 34 օղակ։ Ուրեմն ինչպես ենք հավաքում, երբ որ 2 ուղիղ և 2 թարս է, ես այսպես եմ հավաքում, ուրեմն առաջինը սա, 2 այսպես, 2-ը, այսպես, 1, 2, ես ձեզ առանձին ցույց եմ տվել, 2-ը այսպես, 2-ը այսպես, 1 անգամ դանդաղ ցույց տամ, այսպես, մենք սովորաբար այսպես ենք անում, բութը մտցնում եք ներսից և գործում եք ներսից, այսպես, 1 և 2, 2-ը սովորական, 2-ը այսպես, 1 և 2, 2-ը այսպես, 2-ը ներսից, եղավ 2, 4, 6, 8, 10, 14, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126, 127, 128, 129, 130, 131, 132, 133, 134, 135, 136, 137,
համագործում ենք, քանի որ այստեղ մեջտեղում պետք է լինի գեղեցիկ լինելու համար, պետք է լինի երկու ուղիղ, դրա համար մենք սկսում ենք ոչ թե երկու ուղիղ, երկու թարս, այլ առաջին անում ենք գործում, այսպես, գործում ենք մեկ ուղիղ, երկու թարս, և հետո երկու ուղիղ, երկու թարս,
Ուրեմն այսպես գործում ենք մինչև մեր ցանկացած չափսը։ Եթե դուք ուզում եք, որ սա այստեղ այսպես պտտեցնել, ուրեմն պետք է գործեք 8 սանտիմ։ Ես այստեղ գործել եմ 4 սանտիմ։ Բայց եթե ուզում եք պտտել, կարող եք իրան մի փոքր բարձրանել 5 սանտիմ, սա արդեն ձեր ցանկությամբ։ Ինչքան որ ցանկանաք այստեղ բարձրանալ, եթե ուզում եք պտտվի 8, կարող եք 10 անել, մի քիչ այսպես ավելի լայն պտտվի, շատ լինի պտտված հատվածը, ինչպես որ դուք ցանկանաք։ Հիմա իմ գործվածքով գործում ենք 4 սանտիմ։ Այսինքն ես գործել եմ 14 շարք։ Գործում ենք եւ կվերադառնանք։ Ուրեմն 14 շարք գործեցի։ Միասին հաշվենք։ Այստեղից 2 4 6 8 10 12 14։ Հիմա գործում ենք 2 շարք միայն ուղիղ։ Մեկ շարք այսպես, մեկ շարք հետևի կողմը, ուրեմն 2 շարք գործում ենք միայն ուղիղ վերադառնում, որպեսզի արդեն ավելացումներ անենք, որովհետև մեզ հարկավոր է 47 օղակ մեր ցանկացած չափսի համար, դրա համար մենք պետք է հիմա ավելացնենք։ Գործում ենք 2 շարք եւ վերադառնում։ 2 շարք գործելուց հետո հիմա սկսում ենք ավելացնել։ Ուրեմն ինչպես ենք ավելացնում։ Առաջինը հանում ենք, գործում ենք 10 ուղիղ, 2, 3, 4, 5, 6, 7, 9, 10։ Հիմա պետք է 13 օղակ ավելացում անենք։ Ինչպես ենք օղակները ավելացնում։ Ուրեմն մատով պտտեցնում ենք այստեղից 1։ 1 ավելացում, 1 ուղիղ։ Նորից պտտեցնում ենք 2 ավելացում, 1 ուղիղ։ 3, 1 ուղիղ, 4, 1 ուղիղ, 5, 1 ուղիղ, 6, 1 ուղիղ, 7, 1 ուղիղ, 8, 1 ուղիղ, 9, 1 ուղիղ, 10, 1 ուղիղ, այստեղ պետք է մնա 10 հատ, 2, 4, 6, 8, 10, 1 ավելացում, 1 ուղիղ, 1 ավելացում, 1 ուղիղ, հաշվում ենք, սա անկյունայինն է, չենք հաշվում, 2, 4, 6, 8, 10, ուրեմն 1 ավելացում, գործում ենք 10 ուղիղ, 3, 4, 5, 7, 8, 10 և այնք։ Հիմա ինչպես ենք գործում մեր ավելացվածները։
Հիմա սա ավելացվածնա։ Ավելացվածը չենք գործում մեջից երբեք, որովհետև եթե մեջից գործեք, արդեն ուզորը ուրիշ կլինի, պետք է գործեք այ այսպես, դրսից եք վերցնում թելը, այսինքն դեպի ձեզ թելը։ Այսպես գործում եք միայն ուղիղ, գործում եք մոտավոր 1 կմ, քանի որ այստեղից արդեն պակասեցումներ ենք անելու, որ այստեղ քառակուսի չլինի, այլ այսպես կոր։ Ուրեմն գործում եք մոտավորապես 9 1 2 3 4 5 6 7 8 9 10 10 նման այս ռումբիկներ, հա, ինչպես են ասում, այսինքն ամեն մեկ ոնց որ 2 շարք ասա, 2 4 6 8 10 12 14 16 17 18 20 22 ընդհանուր պետք է լինի 22 շարք։ Այստեղից սկսված գործում եք եւ վերադառնում, որպեսզի այստեղ գործենք միասին, թե ինչպես պետք է պակասեցնել։ Եթե ուզում եք ավելի փոքր երեխայի համար գործել, արդեն այս հատվածը նորմալ է, այստեղ մի քիչ արդեն փոքր եք անում այս հատվածը։ Միասին գործում ենք սա էլ հետը, 22 շարք եւ վերադառնում, այսինքն 10 այսպես, 10 պետք է ունենա, ուրեմն ինքը մոտապես 9-ից 9.5 սանտիմա լինում մինչև փակելը, եւ այստեղ 10 1 2 3 4 5 6 7 8 9 10, այսինքն 20 շարք։ Գործելուց հետո հիմա պետք է իրան արդեն այս անկյունները ձևավորենք, որպեսզի քառակուսի չլինի։ Ուրեմն հիմա ինչպես պետք է անենք։ Առաջինը հանում ենք, երկուսը միասին գործում ենք ուղիղ։ Հետո 18 ուղիղ, 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 18 գործելուց հետո ևս 2-ը միասին գործում ենք ուղիղ տակից ենք վերցնում, գործում ենք 1 ուղիղ, փոխում ենք այս 2-ը, որպեսզի նայեն դեպի այս կողմ եւ մեջի կողմից, երկուսը միասին գործում ենք ուղիղ, եւս 18 օղակ, այսինքն գործում ենք մինչեւ 3 օղակ մնա այստեղ, վերջին 3-ը 2-ը հանում ենք, փոխում ենք իրանց դիրքերը,
եւ երկուսը միասին գործում ենք երկուսը միասին այստեղ դեպի եւ վերջինը դարս հաջորդ շարքը գործում ենք միայն ուղիղ Մա գործում ենք հաջորդ շարքը, որտեղ կրկին պետք է պակասեցումներ անենք, առաջինը հանում ենք, երկուսը միասին ներսի կողմից ուղիղ, գործում ենք 16 ուղիղ, 2, 3, 4, 5, 6, 7, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16. Հիմա կրկին երկուսը միասին, գործում ենք 1 ուղիղ, այս երկուսի դիրքերը փոխում ենք, որ այսպես լինեն դիրքերը և ներսի կողմից, երկուսը միասին գործում ենք ուղիղ, կրկին 16 ուղիղ, 4, 5, 6, 7, 10, մնա 3 հատ սայլ դիրքը փոխում ենք և ներսի կողմից երկուսը միասին ուղիղ վերջինը թարս հաջորդ շարքը կրկին գործում ենք միայն ուղիղ ահա հիմա ինչ ենք անում հիմա պետք է փակենք շատ հետաքրքիր ձևով այստեղ նայեք ինքը արդեն կորանում է Ուրեմն օղակները պետք է լինեն այս պահի դրությամբ 39 օղակ։ Իրանք ոչ հավասար են։ Հիմա բաժանում ենք երկու մասի. 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18, 20. Մի կողմում 1 հատ շատ է լինել։ Ուրեմն այսպես բաժանում ենք երկու մասի, եթե ուրիշ շուղերով կգործեք, պետք է բաժանեք երկու մասի, այսպես իրար դեմ դիմաց, հիմա կտրում ենք թելը, անցկացնում ենք ասեղով, հիմա շատ հետաքրքիր, պետք է փակենք, շատ ու շատ իր եղեք, Ուրեմն այստեղ է թելը, ընցնում ենք այստեղից, այս դիրքով, հանում ենք այս մեկ ուղակը, եթե ենք գալիս այստեղ, այս ուղակը այսպես տակից մտցնում ենք, հանում ենք ուղակը, մտցնում ենք ասեղը այս մյուս իր հետևի ուղակի մեջ, բայց այս ուղակը չենք հանում արդեն, ասեղը ուղակի անցկացնում ենք, ձգում ենք հիմա, տանում ենք ասեղը այստեղ, հանում ենք, մտցնում ենք հաջորդ ուղակի մեջ, հաջորդ ուղակը չենք հանում, եվ ձգում ենք, հիմա կրկին, սա,
այսպես հանում ենք նախորդից մտցնում, այսինքն հաջորդից, ոյ, հաջորդից մտցնում, նորից, այստեղից, այս դիրքով մտցնում ենք, հանում այս թելը, իրանից հետո ուղակի միջով, բայց ուղակը թողնում ենք, առաջինները ոնց որ հանում ենք, նայեք հիմա այս դիրքով, իրենք այսպես փակվում են, նա մի քիչ որ հանը, կրկին, առաջինը տակից հանում ենք, երկրորդից անցկացնում, պահում ենք, որ դուրս չկա, նորից այստեղից հանում ենք սա, հաջորդից անցկացնում և ձգում, նորից այստեղից հանում, այստեղ մտցում, այստեղից հանում, այստեղից մտցում, սանով գլխարկների եզրերն էլ, որ փակում եք, շատ-շատ գեղեցիկ է լինում, չի երևում բացարձակ, որտեղ եք փակել, կրկին այստեղից հանում ենք, մտցում, այստեղից հանում ենք, մտցում, հարցակ չիրևում, որտեղից ենք մենք փակում։ Եվ այսպես մինչև, որ վերջում կմնա 5 օղակ։ Օղակները մնացել են 5 հատ, 2 շողերի վրա։ Հիմա ասեղով, ասեղի անցկացնում ենք այսպես, բոլոր 5-ի միջով, սա այսպես հանում ենք, և այսպես անցկացնում, հիմա շատ նորբ, այստեղ ձգում ենք, որ ինքը մի քիչ օրություն ունենա, մեկ հատ էլ ոնց որ սենց անցկացնում եք իր միջով, և ասեղը անցկացնում արդեն հետևի կողմ։ Հիմա կարող եք այստեղ թելը ինչ-որ մի տեղ անցկացնել և կտրել, բայց քանի որ այստեղ է պետք է կարվի, դրա համար ես չեմ ուզում կտրել քանի անգամ, այստեղ մի անգամից այսպես թելերի միջով թելը անցկացնում եմ դեպի հաջորդ կողմ, մինչև այստեղ, այստեղ նայում ենք, որ ձիքը թելը ձիկ չլինի, և հավասարեցնում ենք այստեղ, հիմա ինչպես ենք անում, այստեղ այսը հյուսքերն են, ուրեմն հետևի հյուսքերից մտցնում ենք առաջին հյուսքի մեջ, և երկրորդի, այստեղից մտցնում, այստեղից հանում ենք, հետո գտնում ենք դիմացի հյուսքերը, առաջինից մտցնում, երկրորդից հանում ենք,
հետո որտեղից որ հանել ենք, դրա միջով նույնպես մցնում ենք, հաջորդից ենք հանում։ Նսա, այստեղից հանել ենք, մցնում ենք, հաջորդից հանում ենք եւ ձգում։ Նորից այստեղ տեսնում ենք, որտեղից ենք հանել, այդտեղից մցնում ենք, կողքինից հանում։ Խաղալիքների գլուխները շատ լավ է այսպես ամրանում, շատ ամուր է լինում և չի երևում ոչ մի կար։ Որտեղից հանել եք թելը, այնտեղից նայից մցնում եք։ Սյունյուսկի նման գալիս։ Նորից։ Եթե կդժվարանաք, կարող եք շարունակել այսպես։ Սյունյուսկը, սյունյուսկի մեջ։ Այսպես էլ շատ հեշտ է։ Հետո արդեն ինքներդ կարող եք ընտրել, որ կողմը լինի ճիշտ կողմը, որովհետև նորածնի համար եք պատրաստում։ Այսպես մինչև վերջ կարում եք և վերջ։ Աղջիկ երեխայի համար կարելի է նաև ինչ-որ բանջիկ էլ ամրացնել։ Կարող ենք նաև այս կողմը սիրունա, թե այս կողմը, ինչպես որ կցանկանաք։ Ուրեմն այսպես մի փոքր իջնում եք, հակառակը այսպես բարձրանում, այսպես ամրակարեք էլի, ոնց որ տալիս, նայում եք ոչ մի տեղ ձիգ չլինի, որ հանկարծ չցավեցնի էլի երեխային։ Դեռ նաև և պատրաստ է։ Այստեղ եթե եք ցանկանաք մի փոքր բանջիկ, սա էլ հետո ասեղի օգնությամբ ներս կմոցնեք։ Այսպես ես դեռ ոտք չունեմ մանկական, կարծում եմ շտով կլինի։ Այստեղ են կարերը դուրսին մնեցը։ Այսօր այսքանը, եթե հարցեր կլինեն, կարող եք գրել կոմենտներում։ Գործեք ձեր բալիկների համար։ Պակա։